Գարիկ Պապոյանն այն հայտնիներից է, ով իր ընտանիքի մասին չի խոսում և չի ցանկանում մանրամասներ տարածել իր ընտանիքի որևէ անդամի մասին։ Նույնիսկ տարիներ առաջ նրա և կնոջ Մարիանա Վարդանյանի ամուսնության մասին միայն փաստն արձանագրվեց, իսկ որևէ լուսանկար կամ այլ տեղեկություն չտարածվեց։ Այսօր արդեն զույգը 3 դուստր ունի, նրանց մասին նույնպես Գարիկը ոչինչ չի հրապարակում իր սոցիալական էջերում։ Մի քանի լուսանկար միայն կարելի է գտնել կնոջ Մարիաննայի ինստագրամյան էջում։ Հետաքրքիրն այն է, որ Գարիկ Պապոյանի ինստագրամյան էջում պարբերաբար տեսնում ենք մի փոքրիկի լուսանկար կամ հոլովակ նրա մասնակցությամբ, որին կից հաղորդավարը շատ ջերմ մակագրություններ է անում։ Օրինակ՝ հպարտ քերի։ Աղջնակը նրա քրոջ Ալա Պապոյանի դուստրն է։ Ալան Վալենսիայում է ապրում, նրա մասին նույնպես Գարիկը չի խոսել։ Ձեզ ենք ներկայացնում նրանց մի քանի լուսանկար։